կուսակցապետ, ով կարող է ասել, որ Պուտինի գլխում կարսը, երզրումը եւ Արդահանը Ռուսաստանի մասերը չեն։ Երևան Times.com-ը գրում է. Թուրքիայի ընդդիմադիր լավ կուսակցության նախագահ Մերալ Ակշեները կուսակցության խորհրդարանական խմբակցության ժողովում ելույթ ունենալիս քննադատել է իշխանությունների քաղաքականությունն Ուկրաինայի հարցով։ Այս համատեքստում նաեւ անդրադարձել է Հայաստանին եւ հայկական թեմային վերաբերող հարցերի։ Փոխանցում է Էրմենի հաբերը։ Ակշեները նշել է, որ Թուրքիայի իշխանությունները հավասարակշռված քաղաքականություն վարելու մասին հայտարարելով հակառակն են անում ու երկրի արտաքին հարաբերությունները մղում անհավասարակշռության։ Ըստ Ակշեների դիտարկման, առավոտյան Էրդողանը ՆԱՏՕ-ի երկրներին կոչ է անում իրենց պարտականությունները կատարել։ Իսկ նույն օրը երեկոյան ԵԽ-ում Ռուսաստանի Դաշնության անդամակցությունն արկախելու քվեարկության ժամանակ, որտեղ միայն Հայաստանն էր աջակցել Ռուսաստանի Դաշնությանը, Թուրքիան ձեռնպահ է քվեարկում։ Այս համատեքստում Ակշեները հետևյալ շեշտադրումն է արել. Պատերազմում, որտեղ երկրներն իրենց ազատության և ինքնիշխանության համար են կռվում, մենք նրանց հետ միասին ենք։ Ուկրաինայի քաղաքները խաղաղ բնակիչների բնակության վայրերը թիրախ են դարձել։ Ստիպված ենք ասել, որ սա ակնհայտ բռնազավթման և հարձակման նախաձեռնություն է, քանի որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը չի ճանաչում Ուկրաինայի ժողովրդի կամքը, չի հարգում քաղաքական ինքնիշխանությունը։ Երբ Ռուսաստանի այս մոտեցումն ակնհայտ է, ով կարող է պնդել, որ Թուրքիայի համար նա անվտանգ է, ով կարող է հանգիստ ասել, որ Պուտինի գլխում կարսը, Էրզրումը և Արդահանը Ռուսաստանին պատկանող մասեր չեն։